Բարի երեկո, առաջին ալիքի եթերով շաբաթ արևմտահայերենով ամփոփելու ժամն է։ Ես Լուսի Վանա Կարապետյանն եմ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը այցելած է Սյունիքի մարզ, ծանոթացած է ճանապարհներու որոքման ու խմելու ջուրի համագարկերու եւ դպրոցներու կառուցման ընթացքին։ Երկրի ղեկավարին հետ հանդիպումները սյունեցիները ներկայացուցած են իրենց մտահոգությունները տարբեր հարցերու շուրջ։ Սահմանամերձ գյուղերում մեջ չնախադեсված կանգառներ են մեգուն վրա, Փաշինյանը հանդիպած է եւ զրուցած է նաեւ 16 միլիոն դրամ աջակցությամբ տուն կառուցող բնակիչի հետ։ Ավելի ուշ վարչապետը Կաբանի մեջ մասնակցած է նաեւ շրջակա միջավայրի նախարարության, բնապահպանական բարեկային ծառայության Սյունիքի մարզային վարչության գործունեության մեկնարկի արարողությանը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը աշխատանքային այցելությամբ Սյունիքի մարզ կգտնվեր, որուն ընթացքին անձանոթացած է Խոտ Որոդան ճանապարհի վերակառուցման աշխատանքներուն ընթացքին։ Պլանը որն է, ինչ են դե որ ջուրը ցամաքելը արդեն ամրակայում է։ Ցամաքելը, բայց դե չէ, սա որտեսներ են Այսինքն հիմա ասում են, որ կսարվի։ Այսինքն խողովակները չեն գցելու տակից որ։ Գցելու, բայց այն ժամանակ այսինքն լրիվ դրենաժ պետք է արվի, ճամփի տակով դրվի։ Ժամանակ տեխնիկան որտեղ կգտնվի, բան վարչապետը բանան խոսում։ Հաջորդ կանգառը Որոդաններ, ուր կկառուցվին ճանապարհը խմելու եւ ոռոգման ջուրերու համագարկները։ Երկրին ղեկավարը ողջունած է գյուղին բնակիչները։ Դե ասեք տենամ հələ խի ջուր չունեք։ Ո՞վ է ձեր ջուրը կտրել։ Չի կարասի, հաջար ինչնա բադե։ Սարքել են, վերանորոգել են։ Հա։ Ընդեի ծաղագին ջուր էր գնում, իրաց ջուրը ապահովում է։ Մարզպետ Ռոբերտ Ղուկասյանի եւ Գորիսի համայնքի ղեկավար Արուշ Արուշանյանը ներկայացուցած են աշխատանքներուն ընթացքը։ Էտեն լուծեցին Այս ճամփեն էլ սարքում ենք, այս մի ճամփեն էլ ենք սարքում, տեղ կա սարքելու ու այսինքն հա չէ, մի հատ էլ հələ դեպի Գորիս ենք ճամփա սարքելու ոնց որ։ Գյուղում մեքենա ունեցող ինչքան ժողովուրդ կա։ Մեքենա ունեցողներ կան, բայց դե մի քիչ հասկանալի է, որ ճանապարհը այս վիճակին մեքենայի կպչանա, դե սարքում է, հա, բայց միան ինչ էլ ասում եք չեն ներժում, ամենից էլ չէ, կարմա օգնում։ Գյուղին բնակիչները նշած են, որ գսպաղին անասնաբահությամբ եւ հողաքորձությամբ։ Հիմար 3 բան է պետք։ Խաղաղություն է պետք, ճամփա է պետք, հենց խաղաղություն եղավ, ճամփեն եղավ, ճամփեն սարքվի, արդեն պիտի դուք էլ մի քիչ ակտիվ լինեք, որ տուրիստ կա գնա, այս որ դեպի բան այդ թասի ճամփեն էլ սարքեն։ Դպրոցը ինչ վիճակում աշխատում է, նորմալ, հա, նորմալ ժամը 9-ից դպրոցի վիճակ չունի, անբարեկարգա։ Բայց թազա դպրոց նախագծում կա, հա, կա։ որտեղ կրթահամալի, Պարոն Փաշինյան, որ երեկի։ Սահմանամերձ բարձրավան որոտան, քանի որ շատ իրավից հեռու ճանապարհները չեն միանում, միակ բացառությունը նախարարության համակարգից դեռ որ չենք խոշորացնում երեքը, որտեղ շատ հեռու դառնում է, իրանք էլ դիտեն որ սարքում է, չէ, համալիրան նախատեսված, բայց հիմա բանը։ Ո՞վ է դպրոցի տնօրեն։ Հիմա հիմնանորոգվում է։ դեռ նախագծային process-ն է։ Քանի աշակերտ ունեք։ 46 աշակերտ։ Շատ լավ։ Սպորտի դահլիճ կա։ Չկա։ Դե առանց սպորտի դահլիճ ինչ դպրոց։ Պիտի երևի նոր կորպուս է։ Առանց սպորտի դահլիճ ինչ դպրոց։ Իհարկե, եթե գյուղը չլճանա, մեզ պետք է բարելավ։ Շատ լավ, դե ջրի հարցը լուծվում է փաստորեն, ճամփի հարցը լուծվում է, մնացածն է գնանք մտածենք ոնց լուծենք։ Այնուհետև երկրին ղեկավարը չնախադեсված կանգառը ունեցած է Խոտ գյուղին մեջ, ուր զրուցած է բնակիչներուն հետ եւ լսած է անոնց բարձրացուցած խնդիրները։ Հայաստանում տենց գյուղ չկա, որ տենց խնդիր չունենա։ Այսինքն հերթով կսարքեն։ Հերթով կսարքեն։ Բայց այդ եկեք լեմատ այդ հողի վրա։ Այդ հողը փաստորեն ձեր սեփականությունը չի եղել։ Դուք խոստովան եք, որ ձեր սեփականությունը չի, մենք է խոստովան եք, որ դուք ծառեր եք ունեցել, մի հատ լուծում չունեք, մերժնի բայց դա։ Դե, հա, մեզ պասպորտ դե որ ասում եք մի բան պետք է մտածենք, ինչ Պարոն Փաշինյան, որ չանենք ջղայնանալու։ չէ, ջղայնանալու չի։ Նիկոլ Փաշինյանը սահմանամերձ բնակավայրի մեջ 16 միլիոն դրամի ծրագրով տուն կառուցող քաղաքացիի հետ զրուցած է։ 16 միլիոնով կարելի է։ Բա փող ունես որ դնես։ Դա պետք է անեցիսա չէ փողելու։ Բայց տեր Գորիս Տաթև այսինչ է կառուցում։ Շատ որ բայց հիմա ինչքան է կսարքես 16 միլիոնը։ 16 միլիոնը Քրշը կտնես գոնե։
Ռեմոնտը կմնա, ինչը կմնա քո աշխատանքը։ Սվալներ հնարավորավոր է փողին հերիքի։ Ճիշտ ասած 90% աշխատանքի մենք ընտանիքով ենք կատարում։ Պարոն վարչապետ, իրանք են անում այդ գործողությունը, քիչ գնում փոխել։ Դրայի մասն է նա, որ 16 միլիոնը վերցնեք, մի քիչ էլ դուք տնեք ու ստանեք։ Հիմա որտեղ եք ապրում, տունը որտեղ է։ Հիմա հայրական տունս է նա այդ երկրորդ։ Ես հայրենադարձ եմ 30 տարի ստեղծում ապրել Ռուսաստանի Դաշնությունում։ Վարչապետը հույս հայտնած է, որ հաջորդ այցելության արդեն տունը պատրաստ պիտի ելնա։ Այնուհետև Նիկոլ Փաշինյանը ուղևորված է Գաբան, ուր տրամագան օժանդակության ծրագրով հանգստի կոդիմը հիմնված է։ Ծրագրին ընդհանուր արժեքը ավելի քան 89 միլիոն դրամ է, որմեկ 49 միլիոնը հատկացուցած է կառավարությունը։ Այլ ծրագրով Մկաբանի Փաբուղի են մինչև Փաղափեր թաղամասի միջնամասը 7.4 կիլոմետր հատվածի մեջ։ Իրականացված է փողոցային լուսավորության համագարքի կառուցման աշխատանքներ։ Տրամագան օժանդակության ծրագրին ընդհանուր արժեքը 149 միլիոն դրամ է, պետության մասնաբաժինը ավելի քան 104 միլիոն դրամ։ Սյունիքի մարզգետրոնի մեջ վարչապետին հաջորդ ուղղությունը Գաբանի թիվ 1 մանկաբարձն էր, որ տրամագան օժանդակության ծրագրով հիմնանորոգված է։ Աշխատում եք արդյոք։ Այո, մարտահրավերից սկսել աշխատել։ Քանի սաներ եք։ Մեկապային մարտիսանի։ Երեխաներ, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ծրագրին ընդհանուր արժեքը ավելի քան 377 միլիոն դրամ է, որուն 80%-ը 302 միլիոն դրամը հատկացուցած է կառավարությունը։ Սննդի հարցը դուք եք անում, թե արտապարտի վիրակացան։ Չէ, Իսկ միջանով է մանկապարտեզ, ինչքան միջանով երեխաները։ Կապանի համայնքի գրանցում է 5000, ովքեր մեր համայնքի գրանցում չունեն։ Վարչապետը շրջած է մանկաբարձի տարածքի մեծ ծանոթացած է պայմաններուն։ Անկողնային պարագաներ ծնողներն են բերում, թե դուք եք տալիս։ Համայնքը տրամադրել է ամբողջովին։ Նիկոլ Փաշինյանը Գաբան համայնքի ղեկավարեն հետաքրքրված է, թե քանի մանկաբարձ արդեն շահագործված է։ 9-րդը, 10-րդը, 10-րդը սարքածներ վերև 4 Մանկաբարձը նախադեсված է 170 երեխաներու համար, այնուհետև երկրի ղեկավարը շրջագայած է Գաբանի մեջ ողջունելով բնակիչները։ Վարչապետը Գաբանի մեջ մասնակցած է նաև շրջագա միջավայրի նախարարության, բնապահպանական բարեկային ծառայության, Սյունիքի մարզային վարչության գործունեության մեկնարկի արարողության։ Նիկոլ Փաշինյանը ելույթ ունեցած է ներկաները շնորհավորելով բնապահպանական բարեկային ծառայության նորամուդին արդիվ։ Մենք արդեն մի քանի տարի քննարկում ենք այս փոփոխությունը, այս նոր ինստիտուտի ներդնումը եւ ահա արդեն այն առաջինը իրականություն է դառնում Սյունիքի մարզում եւ կարծում եմ սա շատ կարեւոր իրադարձություն է։ Ուզում եմ ընդգծել, որ այն փոփոխությունները, բարեփոխումները, որ անում ենք, այդ բարեփոխումները առաջին հերթին վերաբերմունքի փոփոխության մասին է։ Վարչապետին խոսքով ադիգա վերաբերմունքի փոփոխություն է մեր շրջագա միջավայրին, պետության եւ պետական հաստատություններուն հանդեպ։ Նիկոլ Փաշինյանը ընդգծած է, որ ենթակառուցվածք ստեղծելուն զուգահեռ չափազանց կարեւոր է նաեւ պատասխանատվության զգացումը։ Եվ ես ուզում եմ համոզվել, որ էկոպարեկային ծառայության յուրաքանչյուր աշխատակից ունենալով նոր կառույց, ունենալով նոր աշխատանքային գործիք, ունենալով նոր ավտոմեքենա, իր հետ պետք է ունենա նաև նոր պատասխանատվություն, որպեսզի պահպանի անտառը Հայաստանի Հանրապետության եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների համար։ Այս ծառայությունը նրա մասին չի, որ մենք ուրիշներին չթողենք, որ անտառը կտրի, որպեսզի մենք ավելի հաջողված կտրենք։ Այս ծառայությունը նրա մասին է, որ ծառի, անտառի, բնության, կենդանու, շրջակա միջավայրի նկատմամբ պետքա փոխվի մեր վերաբերմունքը եւ պետքա փոխվի մեր պատասխանատվությունը։ Եվ ուրիշ տարբերակ չկա։ Իհարկե, ես չեմ ասում, որ այսպիսի մի արարողությամբ ամեն ինչ մի վայրկյանում միանգամից փոխվելու է։ Չէ, որովհետեւ իներցիան շատ հաճախ, շատ անհաղթահարելի ուժ է։ Բայց մենք պետք է լինենք հետևողական, մենք պետք է լինենք սկզբունքային, մենք պետք է մեր սխալներից դասեր քաղենք եւ մենք պետք է պատասխանատվություն ունենանք մեր քաղաքացիների եւ մեր սերունդների նկատմամբ։
Երկրին ղեկավարը տեղեկացուցած է նաև, որ մոդաբաքային բոլոր մարզերում մեջ պիտի ստեղծվին բնաբահբանական բարեկային ծառայություններ, որոնք պիտի իրականացնեն անդառներ ու պահպանության 24-ժամյա ծառայություն։ Ամփոփելով իր խոսքը Նիկոլ Փաշինյանը հաջողություն մաղթած է ծառայության աշխատակիցներուն այդ կարևոր քորձի մեջ։ Միջոցառումը ավարտած է բնաբահբանական բարեկային ծառայության քորձարանական ինքնաշարժներու ցուցադրությամբ, որոնք օժտված են անհրաժեշտ արհեստագիտական միջոցներով։ Պետական դարեհաշվույն միջոցներով ձեռք բերված են 22 հատ ամենակնած ինքնաշարժ 331.8 միլիոն դրամ արժողությամբ։ Ընդհանուր առմամբ բնաբահբանական բարեկային ծառայության ստեղծման համար պետական դարեհաշվում միջոցներ են հատկացված է 66 միլիոն 484 հազար դրամ, իսկ միջազգային գործընկերներու աջակցությունը կազմած է ավելի քան 64 միլիոն դրամ։ Վարչապետին ներկայացուցած են նաև շրջակա միջավայրի նախարարության բնաբահբանական բարեկային ծառայության Սյունիքի մարզային վարչության գործունեությունը։ Կաբանգորիս նահանգներու եւ Շվանիցոր բնակավայրի մեջ իրականացված են ծառայության Սյունիքի նահանգային վարչության 3 տեղամասերու վերանորոգման, զենքի բահեստասենյակներու եւ անհրաժեշտ այլ գրասենյակային կահույքով ու արհեստագիտական սարքերով կահավորման աշխատանքներ, որուն համար հատկացված է ավելի քան 70 միլիոն դրամ։ Հայաստանի ազգային ժողովի փոխնախագահ Հայաստան-Թուրքիա հարաբերություններու ղեկավարման գործընթացի Հայաստանի հատուկ ներկայացուցիչ Ռուբեն Ռուփինյանը Անտալիո Թիվանագիտական համաժողովի շրջանագեններս հանդիպած է ղեկավարման գործընթացի Թուրքիո հատուկ ներկայացուցիչ Սերդար Քլչի հետ։ Անտալիո Թիվանագիտական համաժողովի շրջանագեններս Հայաստան-Թուրքիա հարաբերություններու ղեկավարման գործընթացի վերաբերյալ լավ քննարկում ունեցա Սերդար Քլչի հետ։ X-ի իր էջին վրա գրած է Ռուփինյանը։ Ասիգա վստահություն կառուցելու գործընթաց է երկու երկրներու միջև։ Սիվիլնեթի հարցազրույցի մեջ անդրադառնալով Ռուփինյանի հետ հանդիպման ըսած է Սերդար Քլչը։ Անընդգծած է, որ կարևոր քայլեր ձեռնարկած են։ Վերջերս որոշած են վերականգնել Անիի պատմական կամուրջը։ Բացի այդ, աշխատանքային խումբերը սկսած են հարաբերություններու վերականգնման գործառութային ուսումնասիրությունը եւ շուտով պիտի անցնին փորձնական աշխատանքներուն։ Մենք ամեն ինչ կնենք, որ արագցնենք կարգավորման գործընթացը, քանի որ ադիգա շահավետ է երկու երկրներու ժողովուրդներուն համար շեշտած է Հայաստանի հետ հարաբերություններու կարգավորման հարցերով Թուրքիո հատուկ ներկայացուցիչը։ Անդրադառնալով թե 2022-ի երրորդ երկրներու ներկայացուցիչներու համար սահմանի բացման պարտավորվածության հարցին Քլչը նշած է, որ հիմա կաշխատին գործառութային մանրամասնություններուն վրա։ Պաշտոնյան անդրադարձած է նաև Հայաստանի սահմանադրությունը փոխելու Ադրբեջանի պահանջին։ Նախ նշած է, որ Հայաստանի իշխանությունները արդեն իսկ հայտարարած են, որ իրենք եւս կցանկանան փոփոխություններ կատարել, հավելելով, որ բայց Ասիգա Հայաստանի ներքին հարցն է, հայ ժողովուրդը եւ Հայաստանի հիմնարկները պիտի որոշեն ինչպես եւ երբ այդ փոփոխությունները պիտի իրականացվի։ Անտալիո Թիվանագիտական համաժողովի շրջանագեններս տեղի ունեցած է Հայաստանի արտաքին գործոստնախարար Արարատ Միրզոյանի եւ Ադրբեջանի արտաքին գործոստնախարար Ջեյհուն Բայրամովի հանդիպումը։ Կողմերը քննարկած են Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության եւ միջպետական հարաբերություններու հաստատման մասին համաձայնագրի փոխանցակցության վերջնականացումեն յետք կարգավորման գործընթացի ներկա իրավիճակը։ Նախարարները վերահաստատած են երկխոսությունը շարունակելու պատրաստակամությունը։ Ստրասբուրգի մեջ տեղի ունեցած է Եվրոպայի խորհրդի խորհրդարանական դեհաժողովի քարնանային նստաշրջանը։ Հայկական պատվիրակության անդամները բարձրացնած են Բաքվի մեջ պահվող հայ ռազմակերպներու խնդիրը, ինչպես նաև անդրադարձած են խաղաղության համաձայնագրի շուրջ զարգացումներուն։ Եվրոպայի խորհրդի մարդու իրավունքներու հանձնակատարը վստահեցուցած է, որ կհետևին քերիներու վիճակին եւ պիտի շարունակեն գործնական քայլեր ձեռնարկելու մարդու իրավունքներու պաշտպանության ուղղությամբ։ Պատգամավորները ներկայացուցած են խաղաղության գործընթացի մեջ Հայաստանի կատարած շեշտելով, որ ադրբեջանական կողմը կշարունակի ստեղծել արհեստական խոչընդոտներ եւ ապատեղեկատվություն։ Ստրասբուրգի մեջ մեկնարկած է Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովի քարնանային նստաշրջանը։ Եվրոպայի խորհրդի մարդկային իրավանց հանձնագետար Մայքլ Օֆլահերտին մասնակցած է նիստին եւ պատասխանած է պատգամավորներուն հարցումներուն։ Հայաստանի ազգային ժողովի պատվիրակության անդամ Արուսյակ Չուլհագյանը բարձրացայնած է Բաքվի մեջ բահվող հայ քերիներու ազատ արձակման հարցը։ Փնիկ հայերուն նկատմամբ ամոթալի թադավարություն իրականացվի, անոնք պետք է անհաբաղ ազատ արձակվին։ Տարբեր իրավապաշտպան կազմակերպություններ եւ միջազգային հեղինակավոր կառույցներ բարբերաբար մտահոգություն կհայտներ ադոնց նկատմամբ խոշտանգումներու եւ դաժան վերաբերմունքի մասին։ Ադրբեջանը նույնիսկ հայտարարած է Գարմիր խաչի գործունեությունը երկրի մեջ թատրեցնելու մտադրության մասին։ Պետք է լրջորեն հոգ տանենք դարաձաշրջանի մեջ մարդկային իրավունքներու մասին։ Նաև հարկավոր է երաշխավորել, որ անոնք, որոնք կցանգան վերադառնալ Ղարաբաղ, նման հնարավորություն ունենան։ Ասիգա վճռորոշ պիտի լա երկարաժամկետ հերանեկարի մեջ։
Հանձնակատարը ողջունած է այն փաստը, որ Հայաստանը ընդունած է Լեռնային Ղարաբաղեն բռնի դեղանված հայերը։ Մայքլ Օֆլահերթին գրկնած է, որ պիտի օգտագործե իր լիազորությունը եւ ամբողջ գործիքակազմը պաշտպանելու մարդոց իրավունքները ամբողջ աշխարհի մեջ, ներառյալ Հարավային Կովկասի մեջ։ Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովի մեջ Հայաստանի ազգային ժողովի բադվիրագության անդամ Արմեն Քևորքյանն ալ խորհրդի հանձնակատարեն հետաքրքրված է, թե ինչ քայլեր պատրաստ են ձեռնարկելու Ադրբեջանի կողմէ մարդկային իրավունքներու խախտման դեպքերը գնահատելու եւ աբակային զանոն կանխելու Բաքվի մեջ հայ քերիներու նկատմամբ արդար վերաբերմունքը ապահովելու համար։ Հայ փանդարգյալներուն գալանքի դակ բահվող հայերուն հարցը ըստ իս առաջնահերթ պետք է լա։ Ես կհետևեմ Բաքվի մեջ գտնվող այդ փանդարգյալներուն վիճակին։ Քննարկումներ կիրականացնեմ Ադրբեջանի կառավարության հետ, այնտեղ հնարավոր այցելության եւ հարմար ժամկետներու մասին։ Արդեն 2 անգամ թիմած եմ անոնց։ Բիդի թիմեմ 3-րդ եւ 4-րդ անգամ լալով։ Ես իսկապես կցանկամ այցելել Ադրբեջանը զբաղելու այնտեղ մարդկային իրավունքներու հարցերով։ Ասիգա է այն ամենը, ինչ կրնամ այս բահունս էլ։ Կհավաստիացնեմ, որ չեմ անդեսեր ձեր բարձրացայնած խնդիրները։ Դարաշրջանի մեջ զարգացումներուն եւ խաղաղության հասնելու Հայաստանի չանքերուն անդրադարձած է վեհաժողովի մեջ Հայաստանի ազգային ժողովի բադվիրագության անդամ Հրիփսիմե Գրիգորյանը։ Անոր խոսքով Հարավային Կովկասի մեջ կայունութեն են պիտի շահին հարևան բոլոր երկրները։ Գրիգորյանը հիշեցուցած է, որ խտացիալ բանակցություններ են յետք մարտ 13-ին Հայաստանի եւ Ադրբեջանը հայտարարած են խաղաղության համաձայնագրի կրության վերջնականացման մասին։ Աննշած է, որ հայկական կողմը ցուցաբերած է համբերադերություն եւ անգերց հավատարմություն խաղաղության օրագարկին։ Ցավոք Բաքուն միակողմանիորեն արհեստական նախապայմաններ կառաջադրե։ Ավելին Ադրբեջանը աբատեղեկատվական արշավ կձավալե սահմանի երկայնքով հրաթաթարի ենթադրյալ խախտումներուն վերաբերյալ։ Հարկերի գործընկերներ, Հայաստանը որևէ մտադրություն չունի զորաշարժի ջամփով առաջանալու։ Ընդհակառակը մենք վստահության մթնոլորտ կառուցելու համար բազմաթիվ տարբերակներ առաջարկած ենք։ Ներառյալ հրաթաթարի խախտումները հետաքննելու սահմանային շրջաններն զորքերը հայելային կերպով ետ քաշելու եւ սպառազինությունները փոխադարձաբար վերահսկելու միասնական գործիքակազմի ստեղծման ձևաչափով։ Հրիփսիմե Գրիգորյանը մտահոգություն հայտնած է, որ Բաքուն որևէ թրական արձագանք չդված Երևանի առաջարկներուն։ Այս բարական հարցեր կհարուցան է, թե արդյոք Ադրբեջանը իսկապես խաղաղություն կցանկա, ավելցուցած է պատգամավորը։ Մեր տեսլականը հետևյալն է՝ քայլ առ քայլ վստահություն կառուցել, հասնել երաշխիքներու վերջնականապես բացառելու հակամարտությունները։ Հաջորդ քայլը տարածաշրջանային հաղորդակցությունները աբաշրջափակումն է, մասնավորապես Ադրբեջանի կողմէ Հայաստանի շրջափակման վերացումը, որ պիտի թույլատնի Հայաստան-Թուրքիա սահմանի աբաշրջափակումը։ Թիմելով վեհաժողովի նիստի մասնակիցներուն Գրիգորյանը գոչ ուղղած է քայլեր ձեռնարկելու եւ ստիպելու Ադրբեջանը ստորագրել խաղաղության համաձայնագիրը։ Անի եզրափակած է տարածաշրջանի ժողովուրդները արժանի են երկար սպասված խաղաղության։ Հայաստանի Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանը աշխատանքային այցելությամբ Արաբական Միացյալ Էմիրություններ կգտնվեր։ Նախագահը իր ունեցած հանդիպումներուն ընթացքին ընդգծած է երկու երկրներու հարաբերություններու խորացման եւ խաղաղության գաղափարի շուրջ ձևավորված ընդհանուր պատկերացումները։ Արաբական Միացյալ Էմիրություններու Դաշնային ազգային խորհրդի նախագահը բարձր գնահատած է հայ ժողովրդին հանդեպ եղբայրական վերաբերմունքը։ Հանդիպումներուն ընթացքին շեշտված է ուժանյութային ենթակառուցվածքներու եւ բարձր արհեստագիտության ոլորտներն գործակցության կարևորությունը, անդադարձ կատարված է նաև խաղաղության խաչմերուկ նախագիծին։ Արաբական Միացյալ Էմիրությունները գողջուն է Հայաստանի խաղաղության հասնելու հստակ ցկտումը, ինչպես նախագահ Վահագն Խաչատուրյանի հետ հանդիպման ընթացքին շեշտած է Արաբական Միացյալ Էմիրություններու Դաշնային ազգային խորհրդի նախագահ Սաքր Ղոբաշը։ Մենք շատ բարձր կգնահատենք այս այցելությունը մեր երկիր եւ Դաշնային ազգային խորհուրդ։ Նման այցելությունները կվկայեն, որ ավելի մեծ հնարավորություն կա երկու երկրներու միջև հարաբերություններու խորացման եւ ամրապնդման համար։ Հայ ժողովուրդը բարեկամ ժողովուրդ է։ Հայերը հայտնի են իրենց խաղաղասիրությամբ եւ արաբական տարբեր երկրներու մեջ մեծ հեղինակություն ու հարկանք ունին։ Բազմաթիվ հայեր կան Սուրիո, Եգիպտոսի եւ Մերձավոր Արևելքի այլ երկրներու մեջ։ Անոնք հայտնի են իրենց արհեստավարժությամբ եւ ազնվությամբ։ Գողջունենք ձեզ եւ ձեր երկրի մոդեցումը, քանի որ ամեն ինչ կվկայե, որ ունի հստակ մոդեցում թեպի խաղաղություն։ Այդ մոդեցումը միտված է թե ձեր երկրին մեջ, թե տարածաշրջանի մեջ խաղաղության եւ անվտանգության ապահովման։ Մենք կխրախուսենք այդ մոդեցումը։ Վահագն Խաչատուրյանը ընդգծած է Միացյալ Էմիրություններու չերմ ընդունելությունը կվկայե երկու երկրներուն սերտ բարեկամության եւ գործընկերության մասին։ 1998 թվականից հետո երբ մեր երկու երկրների դիվանագիտական հարաբերություններ են հաստատվել, այս տարիների ընթացքում մենք իրականում կարողացել ենք պայմաններ ստեղծել մեր երկու երկրների հարաբերությունների զարգացման, մեր երկու երկրների քաղաքացիների
ճանաչելու եւ այդ առումով մենք կարևորում ենք նաեւ բարձրացնել այցելությունները, որոնք տեղի են ունեցել եւ որոնք տասնյակից ավելի են։ Այն 30 համաձայնագրերը, որոնք կնքվել են մեր երկու երկրների միջև, այս ամենը միտված է եղել իրականում մեր երկու երկրների հարաբերությունների զարգացմանը։ Արաբական Միացյալ Էմիրությունները մեր երկրի համար առանձնահատուկ նշանակություն ունեն։ Հանդիպման ընթացքին կարևորված են բազմակողմ շփումներն ու գործակցությունը, ինչպես նաև խորհրդարաններու բարեկամական խումբերու գործակցությամբ խորհրդարանական դիվանագիտության հարաճ մղումը։ Կողմերը շեշտած են, որ դարաշրջանի մեջ խաղաղության հաստատման կարևորությունը։ Խաչատուրյանը վերահաստատած է Հայաստանը միանշանակ դիրքորոշում ունի հարևաններու հետ հարաբերությունները կառուցելու բարիտրացիության եւ խաղաղ գործակցության սկզբունքներու շուրջ։ Աբու Դաբի աշխատանքային այցելության ընթացքին նախագահ Վահագն Խաչատուրյանը իր գեցավայրի մեջ հանդիպած է նաև Արաբական Միացյալ Էմիրությունների ուժանույթի եւ ենթակառուցվածքներու նախարար Սուհայլ Էլ-Մազրուի եւ Էտիհադ ընկերության գործադիր տնօրեն Շադի Մալակի հետ։ Շեշտված է ենթակառուցվածքներու ուժանույթի բարձր արհեստագիտության ոլորտներու մեջ գործակցային ներուժի յանքի գոչման կարևորությունը։ Անդրադարձ կատարված է խաղաղության խաչմերուկ նախագծի իրագործման հերանեկարին։ Արաբական Միացյալ Էմիրություններու Հայաստանի տեսփանության մեջ Վահագն Խաչատուրյանը հանդիպած է Աբու Դաբիի, Սորբոնի եւ Նոր Յորքի համալսարաններու հայ ուսանողներու հետ պատասխանած է անոնց հարցումներուն։ Քննարկված է նաեւ Հայաստան Միացյալ Էմիրություններ հարաբերություններու զարգացման կրթական ոլորտի մեջ գործակցության վերաբերող հարցեր։ Աբու Դաբիի մեջ Հայաստանի նախագահ այցելած է նաեւ Սրբոց նահատակած եկեղեցի։ Ադրբեջանը գրգին օրագարկ բերած է ագանազերծման հարցը մեղադրելով Հայաստանը ոչ լիարժեք քարտեզներ դրամատրելու եւ ագաններու բայթումներուն հետևանքով ադրբեջանցիներու զոհվելուն համար։ Հայաստանը արձագանքած է նշելով, որ առանց նախապայմաններու բազմիցս դրամատրած է ագանաբադ տարածներուն քարտեզները, ներառյալ նորացված տվյալներ 2024-ի սկզբին, մինչդեռ Հայաստանի առաջարկները միջազգային վերահսկողության գործիքակազմերու ձևավորման ուղղությամբ կմնան անպատասխան։ Փորձագետները նշած են, թե Բաքուն այս հարցը կօգտագործի ոչ թե իրավական, այլ քաղաքական շահարկումներու նպատակով։ Ադրբեջանը գրգին օրագարկ բերավ ագանազերծման հարցը բնդելով, թե հայկական կողմեն դրամատրված քարտեզները ճշգրիտ չեն եւ ագաներու բայթումներ են ադրբեջանցիներ կզոհվին։ Վերջին բայթումը ըստ Բաքվի տեղի ունեցած է օրեր առաջ։ Ադրբեջանի 4 քաղաքացիներ ձանրորեն վիրավորված են, ներառյալ երեխաներ։ 2020-ի պատերազմենի վեր ագաններու բայթումներու հետևանքով 392 մարդ զոհված կամ վիրավորված է։ Մենք կոչ կուղենք միջազգային հանրության պատասխանատվության ենթարկելու Հայաստանը զանգվածային ագանաբատման համար, որ կխոչընդոտե յետ հագամարտության վերականգնումը, ինչպես նաև Ադրբեջանի ագանազերծման չանքերը։ Ագանաբադ թաշտերու բոլոր քարտեզները փոխանցված են Բաքվին, այն ալ քանի անգամ վերջին 2024-ին հագատարծեցին Երևանեն։ Հայաստանը առանց նախապայմաններու միագողմանի գերբով Ադրբեջանին դրամատրած է ագանաբադ տաշտերու 972 դեղեկամադյաններ։ Ավելին, հավատարիմ մնալով մարդասիրական հարցերու մեջ համագործակցության սկզբունքներուն, Հայաստանը հարցումներու միջոցով գազմած եւ 2024-ին սկիզբը Ադրբեջանին փոխանցած է ագանաբադ տաշտերու նոր դեղեկամադյաններ։ Ադրբեջանը շարունակապար գասկածի դակ կտնե այդ քարտեզներուն ճշգրտությունը։ Հագարական օր, որ մեր կողմէ բազմիցս հայտարարված է, որ չկան ավելի լավ կամ ավելի ճշգրիտ քարտեզներ։ Հայաստանը, ինչպես նախաբես, այնպես ալ այժմ պատրաստ է միջազգային փորձագետներու ներգրավմամբ ըստուկել այդ քարտեզներուն ճշգրտությունը։ Գային արտադրության դատարանը որոշում էր կայացրել, որ ականազերծումը եւ ամբողջ այդ գործողությունները, որ կատարվել են, ընդհանրապես չեն ընկնում կոնվենցիայի շրջանակներում եւ Ադրբեջանը չի կարող նման պահանջներ ներկայացնել, օրինակ հենց միջազգային արտադրության դատարան։ Սա միակ այն հարցն է, որ Ադրբեջանը միջազգային արտադրության դատարանում բավական երկար ժամանակ փորձում էր բարձրացնել, բայց որովհետեւ ձեւով հաջողության չէր հասնում, հիմա ինքը փորձում է քաղաքական միջոցներով այս հարցը ավելի բանդարսնի, ավելի այսպես հնչեղություն ձեռք բերեն այս առումով, բայց թե ինչպես կարող է միջազգային հանրությունը քաղաքական տեսանկյունով այստեղ ինչ որ գործողություններ կիրառել, դա ես որևիցե բան չեմ տեսնում։ Ագաններու հարցով Ադրբեջանի միջնորդությունը միջազգային ադյանը մերժած է 2 անգամ։ Վերջինը 2023-ի փետրվար 22-ին արտարատադության միջազգային դատարանը հերքած էր Բաքվի գեղձ մեղադրանքները։ Դատարանը հայտարարած էր, որ Ադրբեջանը չէ ներկայացուցած աբացույցներ, որոնք ցույց կտան, թե ագաններու հետ կապված Հայաստանի ենթադրյալ վարկագիծը նպատակ ունի խաթարել բնիկ ադրբեջանցիներուն իրավունքները։ Այստեղ մենք
ոչ թե գործ ունենք ինչ որ իրավական փաստարկված դիրքորոշման, այլ երևի թե օրվա ռեժիմով, հա, նորանոր փաստարկներ մոգոնելու, նորանոր պատճառներ մոգոնելու քաղաքականության հետ գործ ունենք, որի նպատակն է շեղել միջազգային հանրության ուշադրությունը, թույլատնել հնարավոր ճնշումները իր վրա եւ հնարավորինս երկարաձգել այս process-ը, երևի թե հույս ունենալով, որ ինչ որ պահի կստանա Հայաստանի վրա հարձակվելու այսպես լռելիային համաձայնություն կամ համենայնդեպս չեզոքություն միջազգային հանրությունից։ Ադրբեջանի զորաշարժի առիթ փնտրելու փաստը կհաստատեն վերջին շաբաթներուն սահմանային գրագոցներու մասին տարածվող, ապա տեղեկատվական ուժգին հոսքերը, որոնք հայկական կողմը անմիջապես կհերքե։ Փորձագետներուն կարծիքով ադրբեջանական այս մարտավարությունը նոր չէ։ Ադրբեջանը խաղաղության պայմանագիրը չկնքելու պատրվակները զուգորդում է այնպիսի նարատիվների տարածմամբ, որոնք թույլ կտան այո նաև ուժ կիրառել Հայաստանի նկատմամբ եւ իր հապագած ճակերտավոր կարգավորման տարբերակներին հասնել ուժի միջոցով եւ այդ առումով կազուս բելի ձեռք բերելու համար կարող է նաև այս նպատակադրումը լինել իբրև թե պատճառաբանելով, որ ահա խաղաղ ճանապարհով այդ ականազերծման քարտեզները չեն տրամադրվում, սա ներկայացել որպես այսպես լատենտ ագրեսիա կրկին Հայաստանի կողմից Ադրբեջանի նկատմամբ եւ այդ համատեքստում փորձել ուժ կիրառելու ուրեմն լեգիտիմություն ստանալ։ Ես կարծում եմ, բայց բոլոր դեպքերում Հայաստանի ակտիվ դիվանագիտության ուրեմն շնորհիվ սա այս ուրեմն ջանքերը հաջողությամբ չեն պսակվի։ Միջազգային հանրության հետ փուրն աշխատանքի շնորհիվ պետք է ձևավորվի միջազգային հետաքննող գործիքակազ, որբեսի Ադրբեջանի բնդումները ուսումնասիրվին։ Ըստ բարձրություններու վերահսկման նման գործիքակազմի Երևանի առաջարկին Ադրբեջանը մինչև այսօր չի համաձայնիր։ Հռոմի ստատուտի շրջանակներում օրինակ մենք չենք անդամակցել Կամպալային, որը հենց բանանում արգելում է ագրեսիայի հանցագործությունը։ Եվ չնայած ներկայությամբ այդ Կամպալայի շրջանակներում ագրեսիան միայն տարածվում է ռատիֆիկացնող պետության վրա, այսինքն ռատիֆիկացնող պետությունը ինքը սահմանում է, որ ինքը հարձակման չի գնալու։ Եվ սա կարծում եմ, որ եթե մենք հիմա անդամակցենք այս Կամպալային եւ ճանաչենք ագրեսիայի հանցագործությունը մեր վրա, դա մեսեջ կլինի նաեւ միջազգային հանրությանը, որ մենք չենք պատրաստվում որևիցե հարձակողական գործողություններ իրականացնել Ադրբեջանի դեմ։ Հայաստանը պետք է շարունակի հագնտեմ առաջարկները կգործեն մասնակիցները, որբեսի միջազգային հանրության գրգին ցույց տրվի, թե որքան դատարկ եւ անհիմն են ադրբեջանական բնդումներն ու փաստարկները։ Կառավարությունը հաստատեց է շարք մնախացերնություններ ուղղված ներդրումներու խթանման տարբեր ոլորտներ են ներս։ Ֆիլմի արտադրության ոլորտեն ներս ներդրումներ իրականացնող օտարերկրյա ընկերությունները Հայաստանի մեջ պիտի ստանան ներդրումներու մինչև 35%-ի վերադարձ։ Կառավարությունը նաև որոշումը ընդունած է ջարդարագիտական քաղաքի նախագծի, մասնավորապես մշտական բնակիչ համարվող ընկերություններուն նվիրաբերվող խոհակտորներու փաղաթիչին վերաբերյալ։ Նախարարը նշած է, որ ադիգա միանշանակ կուքա վերջնականացնելու եւ նպաստելու ջարդարագիտական համայնքի կենսավորորդի կայացումը։ Օտարերկրյա ֆիլմ արտադրողները Հայաստանի մեջ ֆիլմեր նկարահանելու բարակային իրենց ներդրումներուն մինչև 35%-ի վերադարձ պիտի ստանան։ Ներդրումներու մասնագի վերադարձի համար ֆիլմի արտադրության ապրանքներն ու ծառայությունները պետք է ձեռք բերվին Հայաստանի բնակիչ, հարկ վճարող գազམ་ագերբություններեն եւ անհատ ձեռնարկադերերեն։ Եվ այս եղանակով կարող է վերադարձվել ներդրումների մինչև 25%-ը։ Հավելյալ եւս մինչև 10%-ի վերադարձ կարող է իրականացվել Հայաստանի Հանրապետության հանրահռչակման տարերի արկայության դեպքում։ Նպատակն է ֆիլմի արտադրության ոլորտի մեջ օտարերկրյա ներդրումներուն համար ստեղծել բարենպաստ պայմաններ, աշխուժացնել տնտեսական գործունեությունը, հավելյալ եկամուտներ ստեղծել, խթանել օտարերկրյա եւ միջազգային գազམ་ագերբություններուն հետ գործակցությունը, ինչպես նաեւ բարձրացնել մասնակիցներուն մրցունակությունը։ Մենք պետք է քաջալերենք, որ ոլորտի մեր մասնավոր գազམ་ագերբությունները իրենց համար նաև այս հնարավորությունը ձեռքներին ունենալով գործընկերներ փնտրեն, որովհետև նախագիծը նաև հնարավորություն է տալիս տեղական կինոարտադրողներին, որպեսզի նրանք գործընկերության մեջ մտնեն, այսինքն սա ըստ էության
ակտիվ է նաև նրանց ձեռքում որպես համաներդրում ըստ էության։ 2019-ին 2014 թվականներուն Հայաստանի մեջ ֆիլմի արտադրության համար դրամամիջոցներու դրամատրումը եղած է 309 միլիոն դրամ, իսկ օդարերգրյա ֆիլմ արտադրողներու ներդրումը դարեգան միջինը 655 միլիոն դրամ։ Վերանայված է 2019-ին 2023 թվականներու փոքր եւ միջին խելացի անասնաշենքերու կառուցման կամ վերակառուցման, ադոնց արհեստագիտական ապահովման աջակցության ծրագիրը։ Վերակնահատված են շինարարական աշխատանքներուն ծախսերը։ Բարձրացված է ներդրվող գումարին շեմը, հետևաբար բարձրացված է նաև փոխհատուցվող գումարի չափը։ Եթե նախորդ ծրագրի մեջ 40-45 խոշոր եղջերավոր կենթանիի համար կառուցվող անասնաշենքը գնահատված էր 35 միլիոն դրամ, ապա առաջարկվող նախագծի մեջ գնահատված է 46 միլիոն դրամ։ Այս գումարին 50%-ը անասնաբահները կգրնան յետ ստանալ որպես փոխհատուցում, այսինքն 23 միլիոն դրամ նախկին 17.5 միլիոն դրամի փոխարեն։ Մանրամասնեց տնտեսության փոխնախարարը։ Սահմանամերձ բնակավայրերի, կոոպերատիվների եւ սոցիալական որոշ խմբերի համար եւ սահմանվել է այստեղ 70%-ի ծախսերի փոխհատուցում։ Վերակառուցման համար փոխհատուցման չափաբաժինը սահմանվել է 25%, իսկ սահմանամերձ բնակավայրերի համար այն 45% է։ Ծրագրից հանվել է 10-ից 15 գլուխ խոշոր եղջերավոր կենդանների անասնաշենքի մոդելը հանվել է եւ փոխարենը հիմա առաջարկում ենք եւս 3 մոդել 20-ից 25 գլուխ, 40-ից 45 գլուխ եւ երրորդ մոդելը 95-ից 100 գլուխ կենդանների պահվածքի համար։ Խոջոյանը ներկայացուց նախորդ ծրագրին արդյունքը կառուցված է 58 խելացի անասնաշենք, ներմուծված է 2400 դողմային կենդանի։ Երկու ծրագրով անասնաշենքի կառուցման համար կառավարության փոխհատուցած գումարը 925 միլիոն դրամ է։ Խոշոր եղջերավոր կենդանիներու ձեռքբերման համար վարկային դոգոսատրույքի հատուցումը 587 միլիոն դրամ։ Ի սկզբանե մեր պատկերացումը այդ չէր, ճիշտ է։ Այսինքն այս նշանակում է, որ ծրագիրը ասիկ 900 միլիոն դրամ, 925 միլիոն դրամ անասնաշենքերի փոխհատուցման ընդհանուր բոլոր 4 տարվա ընթացքում 900 միլիոն։ Այո, ընդհանուր 920։ Տեսացույց է տալիս, որ ծրագիրը չի աշխատում։ Բա հիմա ինչ ենք փոխում, որ հաջորդ շրջանում ավելի մեծ արդյունքներ ունենանք։ Այն ուսումնասիրությունը, որը մենք իրականացրել ենք, պարոն վարչապետ, դա վերաբերելի էր սահմանված փոխհատուցվող գումարին, այսինքն մենք գնահատում ենք, թե այս մոդելի անասնաշենքի կառուցման համար ինչքան է առավելագույն սահմանաչափը, որից հաշվարկվելու էր 50% փոխհատուցումը, եւ դրա հիման վրա ֆերմերները կամ որոշում էին կայացնում այդ անասնաշենքը մաս կազմեին ծրագրին կամ ոչ։ Եվ շատ դեպքերում, հատկապես վերջին տարիների ընթացքում նկատեցինք, որ դիմելությունը որոշակի պակասել է հենց այդ հանգամանքի պատճառով եւ այդ է պատճառը, որ այս նախագծում վերանայվել են այդ շեմերը։ Խոջոյանը հիշեցուց, որ կառավարությունը անասնապուծության ոլորտի մեջ խոշոր ներդրումներու համար մոտ 2 տարի առաջարկած է մեկ այլ ծրագիր։ 1 միլիարդ դրամ եւ ավելի ներդրումներ իրականացնելու բարակային կառավարությունը կփոխհատուցե խոշոր ծախսերուն 40%-ը։ Գնկված են 11 պայմանագիրներ, որոնց մեկը արդեն կառուցված է, իսկ մյուսները ընթացքի մեջ են։ Հաջորդ լուծումը կարող էր դա լինել տեսականորեն, որ գյուղացիները իրանք հասկանալով, որ առանձին չի ստացվում ու չի ստացվելու, գոնե այդտեղ կոնսոլիդացիայի այսքան խթան ենք դնում արտոնություններ, վարկերի եւ դա իմիջիալոց նաեւ սև ցուցակներից դուրս գալու ճանապարհ է։ 100 հոգին պետքա կարողանան ընտրել կառավարիչ, վճարել այդ կառավարչին, վճարել, որ ինքը այդ իրանց հողերը միավորի եւ դարձնի շահութաբեր։ Եթե սա չեն անելու, մենք պետք է ուղիղ ասենք, Ժորժ ջան, չի ստացվելու տեղ ոչ մի բան։ Մի հեկտարանոց հողում չի ստացվելու ոչ մի բան։ Այսինքն եւ դա մեր 7-ամյա պրակտիկան ցույց է տալիս, որ արտոնություն տվել ենք, արել ենք, զրոյական տոկոսներով գյուղատնտեսական վարկերը արել ենք, որոնք զրո էֆեկտ, մենակ մարդիկ հավելյալ ընկնում են սև ցուցակ, որովհետեւ տոկոսը 0, բայց մայր գումարը պետքա վճարվի։ Այսինքն ստեղ մենք լրիվ ուրիշ խնդիր պետքա լուծենք։ Ըստ վարչապետին պետք է լուծվի բոլորի գրթության հարցը։ Գիտելիքի բագասն ու գրթությունը հավասարապես կվերապերին թե անհատին, թե կառավարության, թե պետական պաշտոնյային։ Նիկոլ Փաշինյանը նշեց, որ 2018-ին ի վեր իշխանությունը փոխված է, սակայն որոշ խնդիրներ 7 տարվան ընթացքին չլուծված մնացած են։ Ինչ որ ասցի, հիմա այդ գիտեք ինչ անշանակում, որ ես 7 տարի մնացել եմ նույն դասարանում։ Որտեվ եթե մենք սովորեինք իրար հետ, ես սովորեի 7 տարի չէ, 7 լավ, 6 տարի առաջ ես ելույթը ես նույն ձևով, ես նույն տեղում կունենայի։ Այն որ ես հիմա եմ դրա մասին խոսում,
Դա նշանակում է պատկերացնում եք, ասենք, որ մեկս դպրոցում 7 տարի մնար առաջի դասարանում։ Ես 7 տարի մնացել եմ առաջին դասարանում։ Եվ ես շատ կարևոր է, որ մենք սենց խոսում ենք այդ գիտելիքի պակասի մասին, այդ մարդիկ ինչի գիտելիքի պակաս ունեն։ Մի պատճառով, որովհետև մենք ունենք գիտելիքի պակաս։ Որովհետև մենք ենք այդ մարդկանց առաջնորդողը։ Մենք ենք այդ մարդկանց առաջնորդը։ Մենք այդ մարդկանց առաջնորդում ենք շարունակաբար դեպի աղքատություն, դեպի տգիտություն եւ այլն եւ այդպես շարունակ։ Օրագարկի զեկուցվող վերջին հարցով կորզատիր իշխանությունը որոշումը ընդունեցավ Ջարդարակի դագան քաղաք նախագծին մշտական բնագիչ համարվող ընկերություններուն նվիրապերվող հողագդորներու փաղացրիչին վերապերյալ։ Նախադեсված 20 մշտական բնագիչ ընկերություններու համար դագավին ազատ տարածքներ կան, նշեց նախարար Հայրաբեդյանը, հավելելով, որ վերջին ամիսներուն քանի մը խոշոր ընկերությունները հայտ ստացած են Ջարդարակի դագան քաղաքի տարածքեն ներս մշտական բնագիչ ընկերություն դառնալու համար։ Տվյալ ինժեներական ընկերությունները անհրաժեշտություն ունեն դիմել եւ ստանալ 500 քառակուսի մետր գերազանցող հողագտորներ, որտեղ պետք է տեղադրվեն համապատասխան ինժեներական սարքեր, սարքավորումներ, հոսքագծեր, դատակենտրոններ, ինչը գալիս է վերջնականացնելու եւ նպաստելու ինժեներական քաղաքի էկոհամակարգի կայացմանը, որովհետեւ սա բերում է նոր ենթակառուցվածքներ ինժեներական քաղաք, բերում են նոր գիտելիքներ, խոսքը տասնյակ կամ հարյուրավոր բարձր որակավորում ունեցող ինժեներների տեղափոխման մասին է։ Այս ղեկավարումը պիտի օգնի արագացնելու Ջարդարակի դագան քաղաքի կառուցման ընթացքը, ինչպես նաև պիտի թյուրացնի այնտեղ տեղակայված ընկերություններուն աշխատանքը։ Նախարարը նաև դեղեկացուց, որ Ջարդարակի դագան քաղաքի մեջ արդեն իսկ կկործե ազգային քեր համագարկչային կենտրոնը։ Նախորդ տարի ցերկ բերված նոր քեր համագարկիչը արդեն Հայաստանի մեջ է եւ պիտի դեղատրվի Երևանի Պետական համալսարանեն ներս։ Այս կենտրոնի ձևավորումը Երևանի Պետական համալսարանում նաև բուհի վարկանիշի էական բարձրացման հնարավորություն է տալիս, որը պիտի հիշեցնեմ, որ կրթության ռազմավարության մեր կարևոր նպատակներից էր, ըստ էության ամեն ինչ պատրաստ է եւ տեղադրման այս հարցերը կարգավորելով կկարողանանք մեկնարկել նաև այս կենտրոնը։ Նիստին ավարտին վարչապետը ընթերցեցավ քաղաքացի Մգրդումյանեն ստացած նամակը։ Քաղաքացին նշած է, ըստ օրենքի շրջանառության հարգով աշխատող անհատ ձեռնարկատերը մինչև ապրիլ 20 պետք է ներկայացնի շրջանառության հարգի նոր ձևը։ Ինչպես որ ներկայացուցած էին Պետական եկամուտներու կոմիտեին եւ Ելևմուդի նախարարության ներկայացուցիչները, սակայն այն, որ նոր ձևը կլրացվի ինքնաշխատ ըստ քաղաքացիին, չի համապատասխաներ իրականության։ Նիկոլ Փաշինյանը նամակը վերահասցեակրեց Պետական եկամուտներու կոմիտեին եւ Ելևմուդի նախարարության, հանձնարարելով պատասխանել մինչև կառավարության հաջորդ նիստը։ Այս շաբթվան համար մենք պատրաստած էինք այսքանը։ Շարունակեցեք հետևել առաջին ալիքին մինչ հաջորդ շաբաթ։